цели. Или го разкъсвале. Ерго ми часка и надянерун, ня, изолат с вас. Европа и долги смержи вас. Америка и ми, я искам лампири, аштара кагагану тяна. Тя манти ман кътнево. Уреме веду тюнери, вегаварнери. Инчор, нор тарашърчан, стерзелу, цъктумнери е ткабуне. Туркия, İlkin ne partırası mesela popçi maç. Amerika İmiyatsiyan namleri tem bir avlayı dökünleri esver Çin moda vorabes dastin kulis et çıstatvaz hera şaşman dınaz nergazdo uremen porcic edo Türkiye te Evropa'yı araç Evropa'dan ve dökünleri araç Evropa'dan bir ülken antamaktir uysun yere amya esper asas anha çok porcuğunu yer Amerika İmiyatsiyan namleri ir Teragadarum, Cıştok, Kağaganukyan, Uremen Hınkirikun. Şart Lufç. Ksançörf Kokostosin, Neteçem Skalguma, Kerim, Can Kerim, Galise Aycelukyan, Ankara. Yer Minçe, Ayt Ksançörf Kokostos, Nevor Polon Karere, İren Girenz Değerum, Kırgıbelu. Uremen Amerika İmiyasyal Nahatneri Het, Koh Arakörü Tünleri, Cıştelu, Garikimeç, Elaz, Türkiye. İr polor harapelutunlere miyen Rusastanov ve İraniyet ir sili bilim analog garver baymanov ver ve ilk skançeli tigan agidagan ir Turkagan korpusi aşkadan nerne zarkasnun miyen ay tigan gümeç petken ayır es ampohçin boru mez amar ayastani amar şap kare vore uremen yerpe ve dil pohelu arans pohelu uremen pan voroşman çigar ogenan Türkiyan bayz Türkiyan dıra dınazna Türkiye'nin sevagan oranı Türkçe dalis, or aramutki naye. Yes im ampoş ıspaselikler ol, hiyastapkazım kezniz. Aramut, du inç çıdavir yerpe ve ay inç or yes kezniz adın galumeyi. Ay tiguku yes çem destun kezaniz. Yev razmagan eğaştırçumdan da iprev arit. Esbazasız razmagan eğaştırçuman porcu okta korcu ne? Amerika'yım et güleni bahançob yevaylen yevaylen or. Asume miyen ilkine patrasne lupanını. Եվ հակա ամերիկյան բանը գնալով ավելացնում է, նշացով, այսպես ասած։ Ինչու, որ Ռուսաստանին սիրաշահի և Իրանի հետ իր փոխհարաբերությունները ճշտի ավելի խաղաղ, ավելի մեղ վիճակով տարածաշրջանում, դա իրենց օդ ու ջրի նման պետք է թուրքերին, և թուրքերը այդ քաղաքականությունը հսկանչելի դառնում են։ Մենք հայությունը գոդրած դաշտակի առաջ ենք հայտնվել գրգին անգամ, որ ուրիշները մեզ շրջապատող պետությունները İrenz taştakçayın haraper ütünler, miçpedagan haraper ütünler, dınnesagan, razmagan, darazaşırçanayın poh haraper ütünlerum, İrenz uzazı, sangutyunu, iraganananli gamboç iraganananli, real gamboç real, uremen kayları, ıst İrenz pedagan miyavori, şairiz, poh, anumen, menk ırgin ankan çıkak. Çıkak, ez hamboç poh haraper ütünlerum, Hayastan'a haraper ütün koyutun çünkü, Հայաստանի արդակի քաղաքականություն գոյություն ունի, Հայաստանի ինչ որ ասեն լսողի սպասողական գրաբարական գեցված կստանալու կարգավիճակում է որ չի կարող լինի նման բան եւ դրա համար մինչեւ այսպես ասած այդ հայտարարված 2017 թվականի խորհրդարանական հանդիպումները ինձ թվում է Հայաստան մեր pedagogical միավորում պիտի ինչ որ անսպասելի կամ այժմ չերևացող այսպես ասած անսպասելի փոփոխությունների պիտի գնալ որովհետև այս նավը չի կարող շարունակել նավարկել այդպես ինչպես կա եւ այդ սասնազրերի այսպես ասած գադարած այդ կորձողությունը սրա համար կարող են խտան հանդիսանալ բայց դա շատ արագ մարեց հա եւ չվերածվեց որևէ բանի բայց ես հույս ունեմ որ ազգը ժողովուրդը այս ամբողջ 21-րդ դարին adekvat pedagogical միավորից սпасվող հասուն գարկավիճակ ցերկ կբերի հայ քաղաքական միտքը Ունագե ձնելու ուրեմն նոր քաղաքականություն տարածաշրջանում մեզ հետ հարկանքով վերաբերվող, հա, ուրեմն հավասարը հավասարի փոխհարաբերությունները մշակելու օրվա անշուշտ սա իման ինչ որ ասում եմ երևի լսողների համար երազի նման է դրում, բայց 25 տարի գոյություն ունեցող պետությունը չի կարող իրեն թույլ տալ ուրեմն նման գեցվածքով շարունակությունը։ Ինձ թվում է 21 սեպտեմբերին շատ քիչ ժամանակ է մնացել, ընդամենը 5 շաբաթ է մեզ բաժանում, մենք 25 տարեկան պետություն ենք դառնում։ 25 տարվա, այսպես ասած, շագերդյալ պետություն է դառնում նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, այսինքն Արցախի Հանրապետությունը, որ միշտ ասում ենք երկու պետական միավորում ենք հանդես գալիս Արցախ եւ Հայաստան,
Ուրեմն լրճանալու ժամանակակից լրճանն է, անունը կա, անունը չկա, ճանաչված կամ ոչ ճանաչված գարքավիճակով պետական միավոր հանդիսացող Հայաստանը եւ Արցախը չի կարող նման իրավիճակում իրենց պետական միավորը շարունակել։ Նրա ամրագրումը մեր երկրում ժողովրդավարության իրավահավասարության հատական համագարկի իշխանական այժմ գոյություն ունեցող օլիգարխական բուրգի բրուզման է պայմանավորված։ Կամ խաղաղությունը առաջ շատ հստակ դրված է։ Եվ ես բավական չեմ համարում Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր երկրում, այսպես ասած, 3-4-4-ը հանդիպում Հայաստանի Հանրապետության վարչապետի հատորում նստած Հովիկ Աբրահամյանի հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգները պարզապես ուզեցին հիշացնել, որ Հայաստանի Հանրապետությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ անցյալ տարի 2015 թվականի մայիսին ստորագրել է արևելքի եւ դնդեցության զարգացման համաձայնագիր եւ մի տարի եւ մի քանի ամիս անցնելուց հետո որևէ տրական դեղաշարժ չկանես երկու պետությունների փոխհարաբերություններում արևմուտքը անձինս Ամերիկայի Միացյալ Նահանգների սպասելիք ունի Հայաստանի իշխանություններից եւ այս սպասելիքները պետք է դիտարկել հակառուսական հրաձաշրջանի Ռուսաստանի այս ձիրը որ կա, ուրեմն այդ առանցքից դուրս մի այլ Հայաստանով պայմանավորված ցանկությունը հիմա Հայաստանը գնա այդ կարելի թե չի գնա ցույց է տալու այս շատ կարճ ժամանակահատվածի փոխհարաբերություններով ճշտումը, որը ես պայմանավորում եմ 24 օգոստոսին Անկարայում տեղ ունենալիք ջանքերի Էրդողան հանդիպմանը։ Դրա մնացել է ընդամենը 10-12 օր, 10-12 օր հետո մեր դարաշրջանի առանցքային հարցերը, հա, թե որտեղ է գտնվելու այսպես ասած Հայաստանի Հանրապետության շահերը, որ հակագշիռ են խաղալու, ցույց կտա Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի Պետական Միավորի երկու բարձրաստիճան ուրեմն Պաշտոնյաների հանդիպումը, որտեղ կքննարկվեն թուրք-ռուսական հարաբերությունները, թուրք-իրանական հարաբերությունները, թուրք-թուրքական իմացեք ադրբեջանական հարաբերությունները ճշգրտումը, որտեղ Հայաստանը Խաչմերուկային ուրեմն իրավիճակում է գտնվում, եւ նաեւ ինչու՞ չէ Սիրիայի արաբական հարաբերությունում շարունակող պատերազմում Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի շահերի համանուն կամ հակատիպ լինելու հանգամանքը։ Սպասենք այս երկու շաբաթները հավանական զարգացումներով են լի, եւ ես վստահ եմ, որ մենք կողմնորոշվելու համար այդ կամ ինչքան ժամանակ ունենք, որպեսզի Հայաստան Հանրապետությունը այս անհետեր հպատակ նսեմ գարգավիճակով, վասալի գարգավիճակով կարողանա դուրս գա։ Այսքան, չգիտեմ,